Բարև ձեզ, Նյու Արմենիայի տաղավարում այսօր կզրուցենք հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Ղուկասյան, արդեն 10 օր է Ադրբեջանը փակ է պահում Բերձորի Միջանցքը, այսպես կոչված բնապահպանական ակցիաների անվան տակ, իրականում ինչ զարգացումներ են տեղի ունենում։ Դե Ադրբեջանը տեսնում ենք մտավ Տուգանային արդեն դաշտ, երբ որ եւ գոյություն ունի Եվրոպայի մարդու իրավունքների դատարանի միջանկյալ որոշում, որ այդ այսպես կոչված խաղաղ հավաքը պետք է ծրվի։ Եվ արդեն ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը քննարկել է այդ հարցը, եւ ևս դա որակավորվել է որպես ոչ թե ինչ-որ քաղաքացիական դրսևորում, այլ հատուկ գործողություն պետության կողմից, որի նպատակն է բլոկադայի մեջ պահել Արցախ։ Այսինքն բոլոր հնարավոր հարթակներում Ադրբեջանը մտնում է այսպես ասած իր համար բացասական տիրույթ, բացառությամբ հապկից իհարկե։ Մոսկվան եւ հապկա նման հարցերին ընդբռնումով է մոտենում, եւ տեսանք Նիբեզայի դիրքորոշումը ՄԱԿ-յան ուտանգության խորհրդում արային, որ հարկավոր է բավարարել Ադրբեջանի բնապահպանների չակերտավոր բոլոր գիտեն։ Մեխանիզմներ են փնտրում, որ տեսնեն ինչպես ապահովել նրանց մոնիտորինգը Արցախի հանքավայրերում։ Այսինքն փորձում են իրավական կողմին, եթե նայենք, շատ լուրջ է, որովհետև Արցախը վիճելի տարածք է միջազգային հանրության համար 92 թվականից սկսած, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը որպեսզի ստանան միջազգային ճանաչում, երկուսն էլ համաձայնություն տվեցին, որ Արցախի ճգնաժամը որոշվի, կարգավորվի ՀՀԿ Հովանու ներքում։ Եվ ձևավորվեց Մինսկի կոնֆերանս, հետո Մինսկի խումբ, հետո Եռակողմ նախագահություն, որը ունի մանդատ այդ կարգավիճակը, այդ տարածքի, վիճելի տարածքի կարգավիճակը որոշելու, ընդ որում վեճը կայանում է ոչ թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այլ վեճը կայանում է Ադրբեջանի եւ Արցախի միջև, եւ վեճը ինքնորոշման իրավունքի շուրջն է։ Խորհրդային միության օրենսդրությամբ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի բնակչությունը ուներ պահպանված ինքնորոշման իրավունք, այսինքն Ադրբեջանի խորհրդային միության կազմից դուրս գալու դեպքում ինքը իրավունք ուներ ինքնուրույն որոշեր իր կարգավիճակը։ Նաև Շահումյանի շրջանի եւ կոմպակտ այլ բնակվող շրջանների հայերը, փոքրամասնությունը իրավունք ուներ, որ իր դիրքորոշումը դառնա բանակցությունների առարկա։ Արցախի հանրապետությունը հրճակվել էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում եւ Շահումյան շրջանի տարածքում, այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մասով անվիճելի է փաստը, որ այդ բանակցությունը օշտված է, պահպանված է եղել իր ինքնորոշման իրավունքը, իսկ Շահումյան շրջանի բնակչության հարցը պետք է ուսումնասիրվի այդ օրինական տրամաբանության, օրենքի գերակայնության տեսակետից, եւ եթե ի հայտ գա, որ բացառությամբ այդ սեցեսիա փրկության, հանուն փրկության այլ եղանակ չկա համատեղ ապրելու, իհարկե պետք է բավարարվի Շահումյան շրջանի բնակչության ցանկությունը լինել Արցախի հանրապետության կազմում։ Արցախի կարգավորում, կարգավորման հարցը ըստ էության այսպես թե այնպես միշտ առնչվել է այդ ինքնորոշման իրավունքի հետ, եւ սկզբից քաղաքական այսպես ճնշում կար բնականաբար Ռուսաստանի կողմից, որի նկատմամբ նեյտրալ դիրք ունեին Եվրոպայի եւ ԱՄՆ-ն, Եվրոպայի պետությունների եւ ԱՄՆ-ն, մինչեւ 2000 թվականների ավարտը, երբ աջակցում էին իսկապես պահպանել Ադրբեջանի այսպես կայունությունը եւ իր տարածքային ամբողջականությունը, այդ բառը կապակցություն օգտագործում է, բայց ճիշտ չի օգտագործում։ Տարածքային ամբողջականությունը դա տարածքում ապրող ժողովրդի միասնությունն է։ Միասնության մասին արդեն 90 թվականին անհնար էր խոսել, բայց փորձում էին գտնել
համատեղ ապրելու, համատեղ գոյատևելու ինչ-որ տարբերակներ, կար օրինակ Բոսնիա-Գերցեգովինա, որտեղ իրար ատող, իրար ջնջող, ոչնչացնող երեք ազգային խումբ, հորվատներ, բոսնյակներ, մուսուլմաններ և սերբեր, այնուամենայնիվ հարկադրվեցին ապրել մեկ պետության ովանու ներքո, որը որ թեպետ և շատ բարդ այսօր կառավարման համակարգ ունի. 2000-ականներից ի վեր արդեն սեցեսիան այսպես հասկանալի էր, որ անխուսափելի է, և այն ինչը, որ Արցախի շուրջ կատարվել է տարիներ շարունակ և կատարվում է հիմա, դա օրինական, այսպես ասած, որոշումներից խուսափելու փորձերն են. Եվ բնապահպանները Հայաստանի կարող են Վրաստանում ինչ-որ տարածք, ինչ-որ գործարան ուսումնասիրեն, ինչ եք կարծում։ Ոչ, Հայաստանում բնապահպանները կարող են մեր ինքնիշխանության յուրիսդիկցիայի տակ գտնվող օբյեկտների հետ կապված հարցեր բարձրացնեն։ Իրենք կարող են աջակցել Վրաստանի բնապահպաններին, եթե Վրաստանում բնապահպանները ինչ-որ մի խնդիր են տեսնում և հայկական բնապահպանները կարող են դրան միանալ կամ հակառակ։ Այսինքն, այստեղ ինքնիշխանության հարց է շոշափվում, և դա ոչ միայն այսպես բլոկադայի հումանիտար խնդիր է, այլ դա աստիճանաբար բերել Արցախը, միջազգային հանրությունը այն հարթության, այն փաստի առաջ կանգնացնել, որը որ ձևակերպեցին ռուսական ղեկավարները, որ հարկավոր է ինտեգրել Արցախը Ադրբեջանի հետ. Արցախի տակ իրենք արդեն հասկանում են այն հատվածը, որը որ գտնվում է այսօր ռուսական ինտերվենցիայի տակ, որովհետև մյուս հատվածը, որը որ օկուպացված է ադրբեջանական կողմից, այդ ռուս արցախյան ղեկավարության կարելի է ասել շրջանակում ոնց որ հարցերի մոտ տպավորություն է, որ արդեն ընդունված է որպես հիմք, այսինքն տված է թեպետ, և Արցախի սահմանները նույնպես կակտելի են և չեն կարող միակողմանի որոշումներով փոխվել, ինչպես և ցանկացած պետական սահման։ Եվ այս բազմաթիվ հարցերը իհարկե, այսպես կարելի մի նախադասությունով ամփոփել, այսօր Արցախի խնդիրը գտնվում է անօրինական դաշտում։ Հայաստանի ղեկավարությունը չի փորձում բերել օրինական դաշտ, ընդհակառակը իր բոլոր քաղաքական, արտաքին քաղաքական քայլերով նպաստում է, որ Արցախի շուրջ իրավիճակը շարունակի մնալ անօրինական դաշտում։ Պարոն Ղուկասյան, բացի Արցախի խնդրից, նաև այս քայլերով Հայաստանի վերաճնշման, այսինքն ավելի լայն, եթե նայենք գործընթացին։ Ես չեմ հավատում ճնշումներին։ Հա, այսինքն չկա Հայաստանի։ Ինձ թվում է կա համոզմունք մարդկանց մոտ, որ ռուսական քաղաքական գեգեմոնիան դա ոչ թե ինչ-որ բացասական երևույթ է, որովհետև երբ որ մարդիկ արիերեսվում են ինչ-որ պսի ֆենոմենի հետ, հա, բացասական երևույթ է, ճնշումների հետ և այլն, միակողմանի չի այս աշխարը, կարող ես և գտնել ընկերներ, դաշնակիցներ, որոնք որ քեզ կօգնեն այդ ճնշումից պաշտպանվել, անարդար ճնշումը, հալածանքը արգելված է։ Եվ ցանկացած ժողովուրդ, որ հալածանքի դեմ է, ճնշումների դեմ է պայքարում, ինքը արդար պայքար է տանում, արդար պայքարը միշտ ունի կողմնակիցներ։ Ես չեմ տեսնում, որ մեր այսօր ղեկավար կազմը Հայաստանի կամ Արցախի ճնշված են, իրենք ունեն գաղափարախոսություն։ Ես ձեզ ասեմ մի դրվակ, իմ ընկերոջ շատ ինձ հարազատ ընկերոջ հետ է եղել, կը մի անգամ այդ բարձր աստիճանի ղեկավարների հետ հանդիպում է ունեցել գործնական ինչ-որ մի խնդրով, և հոսակությունը սկսվեց նրանից, որ այդ բարձր, ամենաբարձր պետության մեջ Պաշտոնյան ասեց, գործերը լավ չեն, խոսքը 15 թվականի մասին է, 2015, մերոնք չեն կարա վերցնեն օդանավակայան,
15 թվականին ինչ մերոնք, ինչ օթանավակայան։ Գիրս զարմացած փորձում է հասկանալ ինչի մասին է խոսքը եւ հետո հասկացա որ խոսքը գնում է Դոնեցկի օթանավակայանի մասին։ Այսինքն հատկերացրեք Հայաստան հայկական պետության ղեկավարը մերոնք համարում է կոնկրետ կողմ եւ մտահոգ է որ չի հաջողվում ինչ որ ռազմական օպերացիա։ Չէ, այսինքն դա գաղափարական դիրքորոշում է։ Մարդը այդպեսին է, ով է իրեն ճնշում։ Իրեն ճնշել է պետք։ Ոչ, ինքը այդպես է կյանքին նայում։ Այդպես է բարիկադի այս կողմն է, մի խոսքով։ Խորհրդային միությունը գնաց, բայց այդ բաժանումը ճամբարների արևմուտք խորհրդային միություն փոխվեց Ռուսաստան արևմուտք, հա, հակադրությունով պահպանվեց եւ Հայաստանում եւ Արցախում։ Այսօր իշխանությունը կազմավորված է մարդկանցից, որոնք որ այդ պայքարում գտնվում են Ռուսաստանի հետ միասին բարիկադի այս կողմը։ Այսինքն իրենց համար Եվրոպական միությունը, ԱՄՆ-ն, ՆԱՏՕ-ն չարիկներ են։ Դա բացասական կերպարեն ճնշումներ բառը օգտագործելի է այդ տրամաբանության մեջ արևմուտքի կողմից արվող քայլերի վերաբերյալ։ Այսինքն ճնշում է Բայդենը, ճնշում է Մակրոնը, երբ որ ինչ-որ պահանջներ է ներկայացնում կամ առաջարկներ է անում կամ ինչ է անում, այդտեղից է ճնշումը գալի։ Իսկ Մոսկվայից ճնշում չի գալի, Մոսկվայի հետ սա օքեյ է։ Պարոն Քաշյան, Ռուսաստան նոյեմբերի 9-ի հայտարարությամբ ստանձնել է Արցախի այդ հայկական տարածքների անվտանգության երաշխավորի դերը, հա, հայկական վերահսկողության տակ մնացած։ Ամեն դեպքում իշխանությունները ես ձևակերպում ասեմ, իշխանությունները այս օրերին այդպես են ձևակերպում, նաև ազգային ժողովում մեր պատգամավորների ձևակերպումը հետևյալն է, որ հղում են անում Երակոմ հայտարարության այն կետին, ըստ որի կոնկրետ Բերձորի Միջանցկի այդ հատվածի պատասխանատու ռուսական կողմն է եւ նրանք ասում են, որ այս իրավիճակում ռուսական կողմը պետք է խնդիրը հարթի։ Ինչպես եք դուք գնահատում այս դիրքորոշումը եւ նաեւ ինչպես է գնահատում ռուսական կողմի գործողությունները եւ ի վերջո Ռուսաստանը չի ուզում, թե չի կարողանում զսպել Ադրբեջանը, որովհետեւ Հայաստանում այս դիսկուրսն է։ Ռոզա, սա իհարկե աբսուրդի թատրոն է։ Ըստ սահմանադրության Հայաստանի կառավարությունը իրականացնում է ներքին եւ արտաքին քաղաքականությունը իր ծրագրի հիման վրա։ Տեղյակ եք, որ ծրագիրը բերում է նոր ընտրված կառավարությունը, նոր ձևավորված կառավարությունը ազգային ժողով եւ պատգամավորները հաստատում են։ Եթե չհաստատեն, կառավարությունը պետք է նոր ծրագիր բերի, եթե դա չհաստատեն, պետք է նոր ընտրություններ լինեն։ Այսինքն կառավարության ծրագրի նշանակությունը դա այն է, որ եթե կառավարությունը չի կարող հաստատում ստանալ կառավարության այս սահմանադրական կարգավորումներով, ապա այն չի կարող աշխատել։ Այսինքն այդ բոլոր գնահատականները պետք է փնտրել կառավարության ծրագրում։ Ինչ է գրված կառավարության ծրագրում։ Կառավարության ծրագրում գրված է, որ Հայաստանը հանձնել է պատասխանատվությունը Արցախի Ռուսաստանին, դուք չեք գտնի այնտեղ քիչ բան։ Դա գրված է, որ Հայաստանը շարունակում է հանդես գալ Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Հիմա կա հենց այնս խոսակցություն, կա տեքստ, կա քվեարկություն։ Պատգամավորը, որը ասում է, դա Ռուսաստանի պատասխանատվության տարածքն է, որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Հիմա մյուս հարց, իսկ ի՞նչ է նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ Էլ նորից անդրադառնանք սահմանադրությանը։ Հայաստանի կառավարությունը կարող է կնքել միջազգային պայմանագրեր, բայց նրանք ուժի մեջ են մտնում ազգային ժողովի կողմից հաստատումից, ռատիֆիկացիայից հետո։ Եթե ինչ-որ մի պայմանագիր պարտադիր չի ռատիֆիկացնել, այդ պայմանագիրը հաստատում է նախագահ։ Այսինքն կառավարությունը առանց հաստատման որևէ բան չի կարող միջազգային ասպարեզում կնքել։ Կառավարությունը հարց, Հայաստանի կառավարությունը կողմ է, ինչ որ Արցախի հետ առնչվող որևէ փաստաթղթի եւ մասնավորապես նոյեմբերի 9-ի այդ հայտարարության։
Կառավարության ղեկավարը ստորագրել է։ Կառավարության ղեկավարը կառավարություն չի, կառավարությունը կոլեգիալ մարմին է, կոլեգիալ մարմին է, բաղկացած է իր բոլոր անդամներից, ղեկավար ունի։ Հազգային ժողովը կոլեգիալ մարմին է, ունի նախագահ, չէ՞։ Հիմա պատկերացրեք, նախագահն ինչ որ մի բան ստորագրել է, դա չի նշանակում, որ ազգային ժողովն է, չէ՞, դա ընդունել, մինչև որ չկա ազգային ժողովի կողմից օրենքով այդ ռեգլամենտով սահմանված կարգով դրա հաստատում։ Այսինքն Հայաստանում ոչ կառավարությունը, ոչ ազգային ժողովը, ոչ նախագահան, ոչ ոք չի հաստատել ինչ որ որևէ մի փաստաթուղթ, ասեք, որոշում, ասեք, Արցախի հետ կապված։ Բա ով է արել։ Ինչ կար, ինչ որպես ինչ է հանդես եկել Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ի Եռակոմ այդ հայտարարության մեջ։ Դա կազուս է իրավական։ Ինքը հանդես է եկել ըստ իս, ես փորձում եմ այսպես պրեզումպցիայով ողջամտության հասկանալ, էլի, այստեղ խոսում են ինչ որ խորհրդարանական կառավարման մասին, խորհրդարանական կառավարման մասին, որտեղ մենք հիմա քննարկում ենք դեպք, որ ոչ միայն խորհրդարանը մի կողմ է մնացել, կառավարությունն է մի կողմ մնացել, այսինքն կառավարության կոլեգիալ որոշումը չկա, որոշում են կայացրել, որ Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի հետ կնքի, Ադրբեջանի հետ համատեղ որոշում ընդունի, ոչ թե ինչ որ բան կնքի, այլ համատեղ որոշում, այսինքն այստեղ գալիս է այդ պրեզումպցիայից, որ բարեխղճության մեջ փորձենք հասկանալ, լավ, մարդիկ ինչ որ մի վիճակում են հայտնվել, ո՞նց են գործել, որ հավանաբար Նիկոլ Փաշինյանը ներկայացված է այդ Եռակոմ հայտարարության մեջ որպես հայկական հավաքական ուժերի, այսինքն պաշտպանության բանակի, որտեղ պաշտպանության բանակը նաև այդ կառավարության ծրագրում հիշատակվում է որպես ռազմական միավոր, պաշտպանական բանակի Արցախի եւ Հայաստանի բանակի գլխավոր գերագույն գլխավոր հրամանատար։ Այսինքն այս մի կանխարգացը պետք է ընդունենք եւ ինքը որպես գերագույն գլխավոր հրամանատար, իսկ ինքը որ դեպքում կարող է հանդես գալ գերագույն գլխավոր հրամանատար, եթե պատերազմ է, իսկ պատերազմը ով է հայտարարում, կառավարության առաջարկով ազգային ժողովը, ազգային ժողովը հայտարարել Ադրբեջանին պատերազմ, ոչ, նաեւ մյուս կարգավորումը կա, իսկ խաղաղությունն ով է հաստատում, հարցիպես պարզվում է նորից ազգային ժողովը։ Այսինքն գերագույն գլխավոր հրամանատարը, այսպես կոչված, պրեզումպցիա, որ եղել է պատերազմ, դե յուրը Հայաստանը պատերազմում չի մասնակցել եւ դրա շուրջ կապված դրսեւորումներ կան, որ հրթիռները չեն կիրառվել կամ մասնակի են կիրառվել, ինքնաթիռները չեն կիրառվել, զորքը չի տարվել համապատասխան քանակությամբ, դաշնակիցները չեն։ Մյուս կողմը հարցի, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ԵԱՀԿ անդամ պետություններ են եւ առհասարակ ԵԱՀԿ տարածքում չի կարող լինել պատերազմ։ Տեսնում ենք այսօր նույնիսկ Ռուսաստանը չի գնահատում իր ռազմական գործողությունները Ուկրաինայում որպես պատերազմ, այսինքն հերկում է պատերազմ, դա դե յուրե ճանաչելու Ուկրաինայի և մնացալ աշխարի ԵԱՀԿ մեծամասնության պետությունների գնահատականը և ասում է, չէ, դա ռազմական օպերացիա է, դա պատերազմ չէ, որտեղ դա տարբեր իրավական, քաղաքաիրավական հետևանքներ ունեցող ռեժիմներ են։ Այսինքն նոյեմբերի 9-ի Եռակոմ որոշումը, դա ամեն մի պետության ղեկավարի որոշում է, որտեղ որ Վլադիմիր Պուտինը հանդես է գալիս որպես Ռուսաստանի Դաշնության նախագահ, Խամալիևը հանդես է գալիս որպես Ադրբեջանի Հանրապետության նախագահ, Նիկոլ Փաշինյանը հանդես է գալիս ոչ թե որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, այլ ինքը հանդես է գալիս որպես գերագույն գլխավոր հրամանատար, իր ընդունած որոշումները այդտեղ վերաբերվում են զորքերի տեղաշարժի, կրակի դադարեցման, դա տեղավորվում է գերագույն գլխավոր հրամանատարի կոմպետենցիայի մեջ, մինչև այն գերիների փոխանակում եւ այլն, այն հատված, որը որ վերաբերվում է խաղաղության հաստատման, այսինքն կոմունիկացիաների բացման, դա արդեն գերագույն գլխավոր հրամանատարի անելիքը չէ, կոմպետենցիան չի, ինչ որ ռեժիմ, որով ՖՍԲ-ի ռուսական հսկողության տակ ադրբեջանական բեռների Հայաստանի տարածքով անցնելու վերաբերյալ որոշում։ Այսինքն, ստեղ ակնհայտ է հակասությունը մեր սահմանադրության հետ այդ որոշման,
Եվ այդ որոշումով Նիկոլ Փաշինյանը իրեն դրեց սահմանադրությունից դուրս։ Ինքը գործում է սահմանադրությունից վեր, դրա համար առաջացել է ճգնաժամ։ Սահմանադրական ճգնաժամ, քաղաքական ճգնաժամ եւ հարցը գտնվում է փակ ուղու մեջ, գտնվելու է փակ ուղու մեջ, որովհետեւ ապորինի որոշումները միջազգային հարաբերությունների տիրույթում, իրենք անշուշտ պետք է բերեն ապորինի որոշումներին ներքին պետական ներքին կարգավորման տիրույթում եւ եթե Ռուսաստանի Դաշնության համար այստեղ կարծես խնդիր չկա, իրենք ունեն կարգավորում, որ իրենց ձորքերը կարող են այլ տեղերում հրավերով ներկա լինեն, հեսա այս դեպքն է, Ադրբեջանի համար չկա խնդիր, որովհետեւ իրենք կանխավարկած են սահմանադրության մեջ ներդրել, որ տարածքային հարցերը ինչպես են որոշում, չեմ ուզում հիմա շատ դրա վրա շեշտը դնեմ, որովհետև մեծ հակասություններ կան Ադրբեջանի սահմանադրության եւ իր միջազգային պարտավորությունների միջեւ։ Իսկ Հայաստանի մասով մենք ունենք սպիսի մի խնդիր, բայց քանի որ հանրության գիտակցության մեջ Հայաստանում ոչ թե հանրապետությունն է, այլ միապետություն, հասարակությունը մեծ մասը ցածր քրթական սենս եւ ցածր IQ ունեցող քաղաքացիների զգալի մասը ինքը չի ընկալում հանրապետություն ինչ է։ Պարզապես իր գիտելիքը, իր պատկերացումը, ինքը ընկալում է, որ իշխանությունը դա միապետություն է, որ միապետ է, ինչ ուզի անի, ոչ մի բանով սահմանափակված չի, ոչ օրենքով, ոչ սահմանադրությամբ, ոչ մի բանով, էլ պարզապես կարա լինի բարի միապետ եւ չար։ Ռոբերտ Քոչարյանը չար միապետ է, մարդկանց ուտում էր, Նիկոլ Փաշինյանը բարի միապետ է եւ ոչ մեկ, մենք տեսնում ենք այսքան տարիների ընթացքում քաղաքական, հասարակական դիսկուրսի մեջ ուշադրություն չի դարձնում, լավ, բա այդ իրավական հարթության մեջ ինչ խոսում են, չէ՞, նոյեմբերի 9-ի քաղաքական ուժերը ելնում են, ասում են, մենք հավատարիմ ենք, ի՞նչն եք հավատարիմ։ Գերագույն գլխավոր հրամանատարի, նորից եմ ասում, Չայքերտավոր, գաղթու իրեն հրճակած գերագույն գլխավոր հրամանատարի ընդունած այդ սահմանադրության հակասող ապորինի որոշումներին, բայց դե այս աբսուրդի թատրոնը պետք է շարունակվի այնքան ժամանակ, ինչքան որ որպես դոկտրին քաղաքական ընդունվում է այդ գաղափարը, որ քաղաքականությունը խաբելու վրա է, օրենքի գերակայնության սկզբունքը ձևական բնույթ է կրում, սահմանադրությունը մեծ հաշվով նշանակություն չունի, ինքը չի սահմանափակում պաշտոնյաներին, որտեվ քրեական հոդված կա սահմանադրության կարգը տապալելու համար, այսինչ հոդվածները չկատարելու, ու կոնկրետ հիմա Նիկոլ Փաշինյանը այդ հոդվածով, դա այն հոդվածն է, որ Ռոբերտ Քոչարյանին մեղսագրում էին սահմանադրական կարգը տապալելու, հետո տարին փոխին, վերաձևակերպեցին եւ այլն, բայց ինչ արին չարին, մեկը ցանկացած պետական պաշտոնյա, որը որ իր լիազորություններից դուրս անում է այնպիսի քայլ, որը որ հակասում է սահմանադրությանը եւ վնաս է պատճառում, ենթակա է քրեական պատասխանատվության։ Այսինքն մինչեւ ուր է հասնում, հասկանում եք, այդ շղթան քաղաքաիրավական հետևանքների, եւ որքանով այդ շղթան հեռու է գնում, այդքանով խաբեությունը պիտի շատ լինի, այդքանով պիտի մարդիկ ելեն, որոնք որ զրո պատասխանատվություն ունեն, չէ՞, հասարակության առջև, իրենք իրենց առջև, կյանքի առջև, առհասարակ ասեն, էսենսա, էսենսա, որտեւ իրենք այդպես են պատկերացնում, մարդ քվեարկելա կողմ, չգիտի ինչին է կողմ քվեարկել, ինքը դիսկոմֆորտ չի ապրում իր նրանից, որ ինքը իրեն հակասում է, պատկերացնում եք, դա կամ շիզոֆրենիկ պիտի լինի, որ հակասություն չզգա իր վարկի մեջ, շիզոֆրենիայի հիվանդությունը դա անձի, այսպես ասած, տրոհումն է, եւ մարդը կարա երկու իրար հակասող վարկագից դրսեւորի, կամ էլ մարդը պիտի այնքան բութ լինի, որ չհասկանա ինչա, կամ այնքան ստոր լինի, որ հասկանա ինչա եւ անի։ Պարոկասյան, ինձ հետաքրքիր է ստեղծված իրավիճակում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը հրավիրեց Հայաստանի խնդրանքով նիստ, հրավիրեց, քննարկումները եղան եւ մենք տեսանք, որ շատ երկրներ դատապարտեցին իրավիճակը։ Ինչ կարող է տեղի ունենալ, ինչ կարող է հաջորդել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստին։
Կարծիքով ուժեղանալու է ճնշումները Ադրբեջանի նկատմամբ։ Այստեղ գիտեք ինչ դրություն է, նորից եմ ասում, Հայաստանը գտնվում է այս աբսուրդի մեջ, միջազգային հանրության և արևմուտքի տեսակետից։ Իրենք հասկանում են, որ մենք քաղաքական առումով խորագույն հիվանդ ենք։ Եվ մենք մեզ վնաս ենք անընդհատ պատճառում մեր սեփական քայլերով։ Իրենք փորձում են իրավիճակը պահպանել օգտագործելով ազդելու լուծակները, և այստեղ հիմա հասկանալի է, որ հարկավոր է Ադրբեջանի վրա ազդել։ Մենք հիվանդ ենք, Ադրբեջանը մեզանից ավելի հիվանդ է։ Արևմուտք հստակ քայլեր կանի ազդելու համար, ճշմարիտ հստակ գործիքներ։ Իմ կարծիքով կարող է մենք դա չենք տեսնի հրապարակային, բայց եթե նկատել եք, իրադարձություններ են տեղի ունենում, ենթադրենք, ով էր սպասում այդ եվրոպական դիտորդներին, բայց եղավ։ Պարոն Ղուկասյան, Արցախի իշխանության ներկայացուցիչներն այս օրերին նաև Ֆրանսիա կատարածայցի ժամանակ բարձրացնում են հարցը, որ ՄԱԿ-ը պետք է միջազգային խաղապահների մանդատ տա ռուս խաղապահներին, կուզեի ձեր տեսակետը այս հարցի վերաբերյալ։ Արցախի ղեկավարությունը առհասարակ ոչ հարգում է սեփական երկրի ժամանադրությունը, ոչ եթե Հայաստանինը չի հարգում, Արցախինը դրա փոքր ստորադաս տեսակն է, չէ՞։ Մարդիկ սովոր են, որ իրենք ձևական պետություն, պետականություն են, այսպես ասած, տարիներ շարունակ պահպանում, կարևորը ֆինանսական հարցերն են։ Ամեն տարի Հայաստանը փող է տալիս եւ այլն, դա է Արցախի իշխանությունների առարկան, որի շուրջ իրենք են հավաքված։ Կա մեխանիզմ մանդատ տալու ռուսական կողմին։ Հիմա ձեր հարցը եւ իմ ասածը փորձեմ շարունակություն։ Կա մեխանիզմ ապորինի վիճակը օրինականացնելու։ Ինչ եք կարծում։ Հայաստանում ստեղծել են տենց մեխանիզմ քաղաքաշինության ոլորտում։ Ապորինի շենք ես կառուցում, հետո փող ես տալիս, շենքի գնի չափ, օրինականացնում ես։ Եթե այդ տրամաբանությամբ շարժվենք, իսկ խոսք գնում են նրա մասին, որ շարժվում են այդ տրամաբանությամբ, ապա պետք է հասկանալ, ում է պետք փող տալ, ով է ապորինի շինությունները օրինականացնում։ Ես լսել եմ Էրդողանի, Ռեջեփ Թայիփ Էրդողանի հայտարարությունը, որ Բայդենի հետ դժվար է աշխատել, անհնար է աշխատել։ Թարգմանելով հայերեն հասկանում եմ, որ Ջո Բայդենը, ԱՄՆ նախագահ, կաշառք չի վերցնում։ Այսինքն, այդ դեպքում ում պիտի փողը տաս, որ ապորինի բանը օրինականացնես։ Էմանուել Մակրոնին։ Ում պիտի Ռուսաստանը, Ադրբեջանը, Հայաստանը հավաքվեն ու փող տան, որպեսզի Արցախում տիրող ապորինի վիճակը ստանա այդ միջազգային լեգիտիմացիա։ Ну, այստեղ հիմա քաղաքականությունը մշակում, սպառնանք, որ մարդկանց կկոտորեն, շանտաժ եւ այլն եւ այլն։ Բայց դա էլ է, իմ կարծիքով, ոնց ասեմ, դա երբ որ ուրիշ բան չկա, Հայաստանի պատմության մեջ ինձ տենց դեպքել են պատմել, որ շատ հուշկուղ ազդեցի քաղաքական գործիչ, երբ որ իրեն պաշտոնից որոշել են հանել, ցանկում էր իրենից բարձր ռեկարդությանն, ասում էր, ես ինձ եւ իմ ընտանիքին կսպանեմ, շանտաժեր անում, էլի ինձ իմ ընտանիքին կսպանեմ, գերասում են, եթե գործից հանեք, պիսի բան կանեմ, ամոթա մի արեք դենց բան։ Այսինքն, սա այդ սերիայից է, այդ տեսակի մեջ է, էլի զրո հավանականություն։ Ուսում անդրադառնանք Եվրամիության քաղաքականությանը, մենք տեսանք, որ քաղաքացիական դիտորդների առաքելության ժամկետը ավարտվեց, միաժամանակ Եվրամիության ներկայացուցիչ Ժոզեփ Բորելն ասել է, որ մեկնարկում է Հարավային Կովկասում ԵՄ ներգրավվածության նոր փուլ անցումային խմբով, որը հող կնախապատրաստի Հայաստանում ԵՄ հնարավոր ավելի երկարաժամկետ առաքելության համար, նպաստելու տարածաշրջանում կայուն խաղաղության վերջնական նպատակին։ Ինչ նախաձեռնություն է սա եւ ինչ է մտադիր անել Եվրամիությունը, ինչ են ցույց տալիս քայլերը։ ԵՄ ունի առաքելություն վրաց աբխազական եւ վրաց հարավոսիայի սահմաններին, դա գործող խումբ է, կազմակերպություն է, որը հսկում է այդ
սահմանում իրավիճակին, արագարձագանքում է, նախապես մինչև իրադարձությունների կատարվել։ Այսինքն հենց դեռ չեն գրակել արդեն։ Եվրոպացիները գիտեն, որ պիսի մտադրություն կա, որովհետև ունեն համապատասխան նաև հագեցվածություն տեխնիկական, անօթաչու սարքեր, մոնիտորինգի համար անհրաժեշտ բաներ եւ այլ։ Մեզ մոտ այս երկու ամսվա ընթացքում մի խումբը այդ առաքելությունից եկել էր Հայաստան եւ իրականացնում էր առաքելությունը հաշվի առնելով այն ժամկետները, որի մեջ նախատեսված էր կնքել խաղաղության պայմանագիր, քանի որ տապալեցին Հայաստանը եւ Ադրբեջանը խաղաղության պայմանագրի կնքումը, այդ դրվակը ավարտվեց, այդ լուծումը, այսպես ժամանակավոր լուծում էր դուրս եկավ, բայց Եվրոմիությունը նենալով in accordance, հա, համաձայնության մեջ ԱՄՆ-ի հետ, մտադիր է այդ եվրոպական մոնիտորինգի կենտրոնը, որը Վրաստանում կա, online-ել եւ Հայաստանը ներառել այդ իր գործարույթների տիրույթում, նպատակը նախապատրաստել միջազգային խարար ուժերի մուտքը։ Ռոզա ջան, այս պատմությունը ավարտվելու է նրանով, որ ռուսական եւ ադրբեջանական զորքերը դուրս են գալու Արցախից եւ այնտեղ տեղակայվելու են միջազգային զորքեր։ Բայց մինչեւ այդ բոլոր պարերը պիտի պարվեն։ Բոլոր այսպես խաղերը պիտի խաղան։ Հիմա տեսեք ինչ հակասություն է։ Պատերազմի արդյունքում Հայաստանում ավելացավ բնակչությունը մոտ 10%-ով։ Դա բերեց ցուցանիշների բոլոր բարելավման։ Բյուջեն, հիմա տեսնում եք, տնտեսական մեծ աճ ունենում են, հա, որը պայմանավորված է հենց ֆիզիկական աճով, հա, դեմոգրաֆիկ աճով։ Մոտ 10%-ի ավել բնակության այդ ավելացումը եւ կարծես թե ներմուծողների համար, իսկ մեր միակ դրսևորումը այս տարիների ընթացքում, որ մենք ստեղծել ենք ներմուծողների տնտեսություն, ներմուծող եւ շինարար, այսինքն ներմուծման ապրանքները վաճառ, ներմուծող ապրանքները վաճառում են, շահույթները դնում են շինարարության մեջ, սա է մեր տնտեսական մոդելը իրական եւ կարծես թե բարենպաստ վիճակ է Ռուսաստանի այս անկումը սնուցում է մեր այդ տնտեսական աճը, բայց մյուս կողմից կա երկրի ներսում սահմանադրական չգնաժամ այդ Արցախի հետ կապված հարցերը, որոնք որ շղթայաբար բերում են մնացած ամեն ինչին, քաղաքական չգնաժամ, որովհետև տեսնում ենք քաղաքարանական ընդդիմությունը ի վիճակի չի անվստահություն հայտնել կառավարությանը, իսկ ընդհանրապես այդ բոլոր խոսակցությունները, որ սա քաղաքարանական կառավարում է, քաղաքարանական կառավարումը ո՞րն է, երբ որ քաղաքարանը կարող է փոխել կառավարությունը, եթե քաղաքարանը չի կարող փոխել կառավարությունը, ոչ մի քաղաքարանական կառավարում չկա, եւ փլուզվում են այն բոլոր փուչիկները, որով փորձում էին ձևավորել այս ֆասադը պետության, իրենք հերթով բոլորը պայթում են, տակը մի հատ մնում է շատ տգետ մի պատկեր, որը որ նաև դրելով ծակել են, որ լուսավորեն, գոնե այդպես թաքցնեն, էլի այս վերջի դրվակը նաև սիմվոլ է, որ ինչպես անդուր ֆասադը ոնց ինչով զարդարես, էլի պիտի դրելով ծակես, ինչ որ լուսավորությունով փորձես քողարկել այդ սննկությունը պետականության։ Եվ այստեղ կա այդ հակասությունը, որ արտաքին ոլորտում չգնաժամը, ներքին սահմանադրական չգնաժամը, ներքին քաղաքական չգնաժամը տանում է երրորդ հանրապետությունը դեպի ավարտ։ Դեպի տնտեսական ռեսուրս կարծես թե կա, որովհետև երրորդ հանրապետությունը դա ներմուծողների հանրապետությունն է, կոպիտ ասած։ Ներմուծողները, որոնք որ մի քիչ փող են առնում ու սկսում են Երևանի կենտրոնում կամ կողքը ինչ-որ շենքեր կառուցել։ Եվ երջանիկ են հիմա իրենք։ Գտնվում են այդ մեղրի բոճկայի, այսպես ասած, վերևի շերտում։ Երբ որ մարդկանց հետ խոսում ես, իրենք չեն պատկերացնում, որ այդ երջանկությունը շատ փխրուն է եւ կարող է տապալվել
այլ պատճառներով, ոչ թե իրենց այդ գործնական, այսպես ասած. Եվ սա ամենամեծ խնդիրն է, որ ոչ այս կառավարությունը, ոչ այս քաղաքական համակարգը տեղավորվել նոր դասավորության մեջ, որը որ լինելու է 23 թվականից 24 թվականի այս երկու տարիների ընթացքում տեղի ունենալու աշխարհ քաղաքական վերադասավորություն, այսինքն գնալու է Էրդողանը կամ ավելի իզոլացված պետություն է դառնալու Թուրքիան, գնալու է Պուտինը կամ ավելի իզոլացված պետություն է դառնալու Ռուսաստանի Դաշնությունը, սահմանափակված են լինելու այդ բոլոր հնարավորությունները անօրինական վիճակները փողով օրինականացնել կամ արգելված են լինելու հասարակ, եւ ի՞նչ անեն այս մարդիկ, իրենք հայտնվելու են իրենց համար անելանելի դրության մեջ, եւ այդ Բելարուսի նախագահի եւ Նիկոլի բախումը ինչի շուրջն է, որ Նիկոլը հույս ունի, որ ինքը այն նոր դասավորության մեջ տեղ կգտնի, իսկ Ուկաշենկոն իրեն ասում էր, որ չէ, եղբայր, բոլորս մի նավի մեջ ենք, եւ Պուտինի հետ միասին այդ Չինաստանում, երբ որ կայսրը մեռնում էր, իր կնոջը ծառաների բաներին հետը թաղում էին, էլ հետ անդույթը Պուտինի հետ ինչքան մարդ պիտի հետը թաղեն, էլի, այսպես ասած, ուրջ խնդիր է, հիմա մարդիկ մտածում են, ոնց այդ պրոցեդուրայից խոսափեն, էլի, արդեն հասկանում են, որ կայսրի վերջը եկել է, այսօր վաղն է, եւ կա այսպիսի քաղաքական, ասենք, ավանդույթ, որ հետը պիտի եւ բոլորը ընդեղ կողքը, այսպես ասած, շարքերով պարկեն, եւ այդ խնդիրն է, որ ոնց թռնել, էլի, այդ բանի մեջից, դրա շուրջը, եւ եւս տեսնում ենք, որ գզվրթոց կա նույնիսկ հրապարակային, այսինքն չեն զսպում բարեկամ պետությունների ղեկավարները իրար, սենց իրար աչքերին նայելով, բարձրաձայն հակադրված խոսում են։ Սա է իմ կարծիքով այն պատկերը, որը ես տեսնում եմ, որը ազդելու է իրավիճակի վրա, լինելու է ճնշում Ադրբեջանի վրա, իսկ Հայաստանի դիրքորոշումները կարող են փոխվել միայն Ռուսաստանի ռեկավարության փոփոխության դեպքում, եթե Հայաստանում այսպես ժողովրդի մասնակցությամբ հեղափոխություն տեղի չունենա, այսինքն դա էլ է հնարավոր, եթե ժողովուրդը արթնանա վախից, հասկանա, որ այդ Պուտինի հետ միասին որ թաղելու են Նիկոլին, կարող է իրենց էլ են հետը թաղելու, էլի, որովհետև գերեզմաններ են բացում, հարյուրավոր, հազարավոր մարդիկ են կայսրի հետ միասին թաղված, եւ վախից կարող է հեղափոխություն լինի, այդ մարդիկ մտածեն, որ հարկավորը Վազգեն Մանուկյանը տենց հոդված ուներ, գնացքից թռնելու ժամանակը, որ հարկավորը գնացքից շուտ թռնել, քանի գնացքը չի զարկել ինչ-որ մի պատնեշի, բայց դա պիտի լինի ինչ-որ տեսանելի վիճակում, հլա դեռ այդ Խերսոնի կորուստը դեռ այդ վիճակը չի ստեղծել, ռազմական դրությունը Ուկրաինայում այդ առումով նշանակություն ունի, որովհետև ինքը այդ պատկերի վրա ազդում է։ Շնորհակալություն, պարոն Ուկասյան։ Ես եմ շնորհակալ։ Նյու Արմենիայի տաղավարում այսօր զրուցեցինք հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ, շարունակեք հետևել մեր եթերին, կհանդիպենք։